Tevatsiyal hacıgutsun, baş takart. Asıl kimse nişan, şart hacıgutsun ne kan? Karlı çamvanı lan kam hacıgutsun. Burun martun aşkinin hacıgutsun en yere bun. Baş ilakansan meş, porçutsun en takart en martun samar porçan kendine ama aslında burmek zana zanen ye. Նման թակարդներից ազատ լինենք։ Ուզում եմ կարդալ մի հատված Մատթեոս ավետարանի երկրորդ գլխի առաջին խոսքից գրված է, ասում է, երբ որ Հիսուսը ծնվեց Բեթլեհեմի Հրեաստանի Բեթլեհեմը, Հերոդես թագավորի օրերում, ահա արևելքից մոգերը եկան Երուսաղեմ եւ ասացին, որտեղ է հրեաների ծնված թագավորը, որովհետեւ մենք տեսանք նրա աստղ արևելքում եւ եկան նրան երկրպագելու։ Եվ երբ որ Հերոդես թագավորը լսեց, շփոթվեցավ եւ բոլոր Երուսաղեմը նրա հետ։ Եվ նա բոլոր քահանաներին եւ ժողովրդի դպիրներին ժողովեց նրանց հարցրեց, թե որտեղ պետք է ծնվի Քրիստոսը։ Եվ նրանք ասացին նրան. Հրեաստանի Բեթլեհեմը, որտեղ այսպես է գրված, Մարգարեի ձեռովը. Եվ դու Բեթլեհեմ Հուդայի երկիր, բնավ փոքրագույն չես Հուդայի իշխանների մեջ։ Որտեղ քեզանից իշխան պիտի դուրս գա, որ իմ Իսրայել ժողովրդին հովե։ Այդ ժամանակ Հերոդեսը մոգերին թաքուն կանչելով նրանցից ստուգեց ան երևացող աստղի ժամանակը եւ նրանց Բեթլեհեմ ուղարկեց, ասեց. «Գնացեք ստուգ, իմացեք ան երեխայի համար եւ երբ որ գտնեք, ինձ իմացեք, որ ես էլ գամ երկրպագեմ նրան»։ Եվ նրանք երբ որ լսեցին թագավորից գնացին։ Եվ այն աստղը, որ տեսան արևելքումը, նրանց առաջին գնում էր, մինչև որ եկավ կանգնեց այն տեղի վրա, ուր երեխան էր։ Եվ երբ որ նրանք տեսան այն աստղը, մեծ ուրախությունով ուրախացան շատ։ Եվ երբ որ տուն մտան, գտան երեխային իր Մարիամի հետ և ընկնելով երկրպագեցին նրան։ Եվ իրենց գանձերը բացեցին, ընծած տվին նրան ոսկի, կնդրուկ և զմուս։ Եվ երազում հրաման առան ետ չդառնան Հերոդեսի մոտ եւ ուրիշ ճանապարհով գնացին իրենց երկիրը։ Եվ երբ որ նրանք այնտեղից գնացին, ահա տիրոջ հրեշտակ երված երազում Հովսեփին եւ ասաց. «Վեր կաց, վեր առ երեխային եւ նրա մորը եւ փախիր Եգիպտոս»։ Այն ժամանակ Հերոդես, տեսնելով թե խաբվեց մոգերիցը, շատ բարկացավ եւ ուղարկեց կոտորից այն ամեն երեխաներին, որ Բեթլեհեմում եւ նա 4 կոմերում նային, երկու տարեկաններին եւ նրանցից ցածերին, այն ժամանակին նայելով, որ մոգերից ստուգեց։ Ուշադրություն դարձրեք, երբ որ Տերը ծնվեց, Հիսուսը ծնվեց, ասում է արևելքից մոգերը եկան, ըստ աստվածաշնչի արևելքը համարվում է Աժմյան, Իրաքի, Իրանի, Թուրքիայի, այսինքն արևմտյան Հայաստանի որոշ տարածքը, Սիրիայի հետ միասին։ Եվ միշտ աստվածաշունչը այդ վայրին անվանում է արևելք։ Հիմա էլ անվանում է, չէ՞, մերձակա արևելք, չէ՞, մերձավոր արևելք։ Պատահական չի, որ շեշտվում է արևելքից եկան, այսինքն թեկուզ 500 տարի առաջ Դանիելը այնտեղ նրանց ուսուցիչն էր, բայց երևում է, որ լավ էր ուսուցանել։ Նրա ուսմունքը փոխանցվել էր դարից դար։ Եվ նրա այդ տարածքում գիտեին, որ Քրիստոսի ծնվելու ժամանակ ինչ է կատարվելու։ Եվ հետաքրքիր, ասում են, նրանք եկան։ Եկան, բայց քանի որ մանրամասը չգիտեն գրվածքը, եկան թագավորի մոտ։ Մտածում են, դե թագավոր է ծնվել, երևի թագավորի ընտանիքից կնի, թագավորի որդի ծնված կնի, բայց եկել են տեսնել ոչ մի ծնված երեխա։ Եվ միամիտ հարցում են, որտեղ է ծնված թագավորը։ Իսկ ինքը տեղյակ էր Հերոդեսը, տեղյակ էր, նրանք ասում են, որտեղ է հրեաների ծնված թագավորը, բայց Հերոդեսը այստեղ ասում է քահանաներից, դպիրներից հարցում է, որտեղ պետք է ծնվի Քրիստոսը։ Այստեղ պարզ երևում է Քրիստոսի մասին, Քրիստոսի առաջին գալստյան մասին քարոզված էր, խոսված էր։ Մարդիկ գիտեին, որ Քրիստոսը պետք է գա, եւ Հերոդեսն էլ գիտեր, որ այո,
Քրիստոսն է այդ խոստացյալ թագավորը։ Բայց նրանք իհարկե պատասխանեցին ըստ գրվածքի, ասում Բեթլեհեմում պիտի ծնվի, որովհետև այսպես է գրված Մարկարի միջոցով. Եվ դու Բեթլեհեմ ու դա երկիր, որ փոքրագույնը չես, այսինքն իրականության մեջ փոքր քաղաք էր, բայց մեծացավ, մեծարվեց հենց լոկ այդ պատճառով, որովհետև քրկիչ այդ քաղաք ծնվեց, եւ Հիսուսի շնորհիվ, Հիսուսի պատճառով այդ քաղաքը մեծացավ, անուն ձեռք բերեց, եւ ինչ է անում, խորամանկության է դիմում թագավորը, կանչում է մոգերին, ասում է ժամանակը հարցրեց մոգերից, թե երբ է տեսել այդ, երբ են տեսել այդ աստղը, որ պետք է Քրիստոսի ծնվելու ժամանակ երևա։ Նրանք էլ ասեցին ժամանակը, ինչքան ժամանակ առաջ էին տեսել այդ, հիշում եք, կարդացի, հիշում եք, մոտ 2 տարի առաջ էին տեսել, ոչ թե հենց տեսել էին ու անմիջապես հաջորդ օրը հայտնվել էին Երուսաղեմում, նախ հեռու է, շատ երկար ճանապարհ էր, մանած է ճանակը միջոցներով, մեքենա չկար, ինքնաթիռ չկար, նրանք ուղտերով, գուցե հետները նաև ձիերով եկել էին մարդիկ, բնական հենց 3 հոգի չեն եկել, հեկար մարդիկ հենց ծառաներով իրենց, ինչ ասած, հացով, ջրով այդ ճանապարհի համար մեծ բեռով եկել էին, եւ ասում է գնացին, բայց չի ասում Բեթլեհեմում տեսան Հիսուսին, որտեղ 2 տարի, գիտեք, որ Հովսեփն ու Մարիամը հյուր էին գնացել Բեթլեհեմ, նրանք ապրում էին Նազարեթում, ուղղակի Մարթա համար էր, եւ հրաման կար, որ ամեն մարդ իր, ոնց ասես, ռայոնում, սենց տարածքի կենտրոնում գրվի, գրի առնվի, եւ որովհետեւ նրանք էլ այդ տարածքից էին, Բեթլեհեմը համարվում է նրանց տարածքի կենտրոնը, նրանք գնացին եւ Բեթլեհեմում իջևանեցին, եւ ասում է պետք է Մարթա համար լինել, սակայն այդ օրերին նրա ծնդաբերելու ժամանակը հասավ, եւ որովհետև շատ մարդիկ էին եկել Բեթլեհեմ, տեղ չկար, հյուրանոցներում տեղ չկար, կստիպված, ոնց ասած, այդ նաեւ մի վիճակեր, չնայած հիվանդանոցներ էլ չկային հիմիկվա նման, ոչ անգամ, ոչ թե այդ ժամանակ չկային, անգամ մեր ժամանակով շատ քիչերն էին հիվանդանոց տանում, եւ տեղ չլինելու պատճառով նրանց տարան գոմ, սա էլ չնայած Աստծո ծրագիրն էր, խոնարհությունը Հիսուսի, Աստծո խոնարհությունը, եւ գոմում ծնվեց, բնական է գոմում չմնաց 2 տարի, ուծե մի քանի օր կամ 1 շաբաթ, չկան որ հնարավոր էր, եւ նրանք նորից գրվեցին, այսինքն Մարթա համարը կատարվեց, հաշվարվեցին եւ նորից տեղափոխվեցին իրենց տուն, եւ այստեղ շատ պարզ գրած ասում է, աստղը գնաց կանգնեց այն տեղի վրա, ուր երեխան էր, ոչ թե Բեթլեհեմում, այլ ինչ-որ տեղ էր, հետագայում պարզվում է, որ նրանք Նազարեթից տեղափոխվեցին Եգիպտոս, ասենք Նազարեթում էր արդեն Հիսուսը, եւ ասում է, երբ որ գնացին երազում պատգամ առան հրեշտակից Աստծո, ոչ միայն մոգերը, նաև Հովսեփը, ասում է, վերցրեց երեխային, եւ նրա մորը ոչ թե իր որդին, այլ այդ կնոջ երեխային, թեկուզ բոլորը գիտեն Հովսեփի երեխան է, եւ ասում է, գիշերով տեղափոխվեցին Եգիպտոս, ասենք դեպի Եգիպտոսի ճանապարհը բռնեցին, երբ որ գնում էին, ասում է, Հերոդեսը սպասեց, տեսա, որ մոգերը չեկան, նա խապվեց, եւ ասում է, վերցրեց ըստ ժամանակի, ինչպես որ ստուգել էր մոգերից, Բեթլեհեմում եւ նա շրջակայքում եղած բոլոր երեխաներին 2 տարեկան եւ մինչեւ ցած սպանեց, անմեղ երեխաներին, պատկերացում եք,
չես իմանում մի ամբողջ շրջան, ինչքան մանուկ կոտորած կլինի։ Բայց ինչու, ինչ էին արել նրանք, կամ Հիսուսն ինչ էր արել Հերոդեսին, որ թեկուզ Հիսուսին ուզում էր սպանել, Հիսուսին, ոնց ասաց, ձեռք ցելու համար նաև այդ փոքր երեխաներին սկսեց կոտորել, որ գուցե Հիսուսը նրանց մեջ լինի։ Դեռ նոր ծնված արդեն աշխարհը հարձակվել էր Հիսուսի վրա։ Դեռ նոր ծնված մարդիկ ուզում էին սպանել։ Բայց ինչու։ Որտեղ նա թագավոր էր։ Եվ նա ականջին հաճելի չի հնչում։ Որտեղ ծնվեց թագավորը, ուր է թագավորը։ Ոնց թե, ինչպես թե թագավոր։ Ես ինչ խոսքեր եմ լսում։ Այսինքն ինքը վախեցավ իր գահից, իր աթոռից։ Այս ով է, որ պետք է վեր բարձրանա, թեկուզ ես էլ չլինեմ։ Շարունակության մեջ մենք տեսնում ենք, ասում է, երբ որ մանուկ արդեն մեծացել էր բավական մոտ, ասեմ, գուցե մի քանի տարեկան, շատ մեծ էլ չէր, պատանի էլ չէր, որտեղ դեռ մանուկ էր, մի քանի տարի ընդամենը, մի 3-4 տարի, գուցե տարիքը նշված չի Հիսուսի, բայց ասում է, երբ որ եկան, տեսան Հերոդեսի տղան է նրա փոխարեն թագավորում, Արքեղայոսը։ Այսինքն ժառանգական էր, այդպես ասած, փոխանցվում էր։ Եվ նրանք, թեև էլի նրանց սրտում վախ եղավ, գուցե սա իր հոր նման վարվի։ Այսինքն ինչու՞մն էր հարցը, Հերոդեսը վախենում էր աթոռ կորցնելուց, Հերոդեսը վախենում էր թագավորական պաշտոն կորցնելուց, և դրա համար պատրաստ էր անգամ նման քայլի դիմելու, անգամ անմեղ մարդկանց սպանելու, անմեղ մանուկներին կոտորելու, ինչ է իր թագավորությունը, իր իշխանությունը ձեռքում պահի։ Այսինքն ուշացում դարձրեք, թակարդ էր նրա համար այդ իշխանությունը, ոչ թե օրհնություն։ Մի քանի տարի կերավ, խմեց, գուցե փառավորվեց, մարդիկ առաջև է խոնարվեցին, այլ իրեն լավ զգաց, որ ինչ լավ է, մարդիկ իմ առաջև խոնարվում են, գլուխ են կախում, տեր-տեր են ասում ինձի, նաև իմ հրամաններն են կատարում, սենց ասես թագավորում եմ, հիմա էլ մարդիկ այդ անունը շատ են սիրում։ Երեկ մի հաղորդում նայեցի հեռուստացույցով, մի սովորական պաշտոնյա, ասենքն երևի իրանից վեր մի 10 կարկել կա, բայց նրան դիմում էին, թե դու թագավոր ես, դու երկու տարածքում ես թագավորում, նրանց հաճույքով, ասենքն երևի ես իշխանության մեռած են, իշխելու մեռած են։ Անգամ մեր շրջապատում շատ մարդիկան, որ շատ փողասեր են, փողի համար իրանց կսպանեն, կյանքները կվտանգեն, բայց ավելի մի մեծ բան կա, իշխանություն, որ մարդիկ իրենց կուտակած փողերը չեն խնայում իշխանության հասնելու, անգամ վերջին կոպեկը կտան, միայն հասնեն իշխանության, պաշտոնի։ Կուրք է մարդկանց համար բարձր պաշտոնը լինելը, բարձր, այսինքն նրանք, գիտեք սա ինչ, ստանում ինչ գաղտնիք կա, սատանայական բնավորություն է սա, սատանան ինչու ընկավ, ինչու հարված ստացավ, երկնքում նրան աստված պաշտոնի էր դրել, մինչև այդ կոչում էր Արուսյակ, մինչև սատանա դառնալը կոչում էր այո Արուսյակ, Լուցիֆեր, այդպես են ասում ուրիշ լեզվով, այսինքն լուսաբեր, ոչ թե ինքը լույսն էր, այլ լույս բերող պետք էր, Աստծո լույսը պետք է տարածեր, Քրիստոսի լույսի մասին պիտի խոսեր, որտեղ Քրիստոս ասում է, ես եմ լույսը, բայց նա լույսաբերն էր, բայց չտարավ, խարդախություն արեց։ Եվ ինչ էր նրա միտքը,
ես ուզում եմ այն ավելի բարձրանա, հրեշտակապետ է դրված, բայց սրտում առաջին տիեզերքում, ոչ տիեզերքում առաջին մեղքը կատարվեց նրա մեջ, նրա սրտում, այդ հրեշտակի սրտում, եւ ո՞րն էր այդ մեղքը, նա ասում էր, ես իմ աթոռը բարձրում պիտի դնեմ, բարձրալին պիտի նմանվեմ, ասում դառնա միակը երկրպագելին, նրա ամենա գայթակղիչ փափագը սա էր, ես ուզում եմ երկրպագվել։ Հիշում եմ մեր ժամանակով շատ անգամ ենք, ասում ենք, մեր ժամանակի ֆուտբոլ ենք նայել եւ այլ եւ այլ, եւ երբեք այդ ժամանակ չեն կոչվում մարդիկ երկրպագուներ։ Ոնակ ռուսերեն ասում են բալեշչիկի, հայերենում չեմ հիշում, եթե հիշում եք որևէ մեկը ասեք, բայց նման մի բառ էր, ուղղակի չեմ հիշում, էլի ստեղծած բառ։ Չէ, մարզասերներ, այո, ֆուտբոլասերներ կամ այդպես էր ասում, այո, երկրպագու չէր ասում, բայց հիմա տեսնում եք այդ խոսքը երկրպագելի է տեղում, բոլորը սիրում են, որ ասում, իմ երկրպագունները, մեր երկրպագունները, երկիշները, եւ այլ, այնպես էլ հաղորդավարները հրճվանքով, այս ինչի երկրպագունները, կամ մեր, եթե ասենք ազգակից լինի, մեր այս ինչի երկրպագունները, կարծես թե լավ բառ են ասում, բայց երկրպագությունը գրված է, միայն քո Տեր Աստծուն երկրպագի եւ միայն նրան պաշտիր։ Երկրպագության պատիվը միայն Աստծունն է։ Եվ սիրում էր երով դես, ասիք մարդ ինչ են պաշտոնի ձգտում, ինչ են ուզում բարձրանալ, որպեսզի երկրպագվեն, գուցե նա այդ բառը չգիտեն, բայց ինձ հոգու փափագը պահանջ հենց դա է, որ իմ առաջ խոնարհվեն, շատ շատերը ասենք լավ գործ են ունեցել, օրինակ, եւ կարողացել են, որ լավ աշխատանք ունենան, բարձր ռոճիկով, որպեսզի աշխատեն, ես տեսել եմ, բայց նա հոժարվել է, ավելի լավ է, գնամ, ասենք ինչ-որ տեղ ես դաս տամ, այդ տեղի համեմատ քառակի, հինգակի ավելի պակաս տանամ, տարբերությունը սա է, այստեղ հարգանք կա, մարդիկ առաջ խոնարհվում են, անվանելով քեզ ուսուցիչ, ուսուցիչ, չէ՞ դա գայթակղիչ անուններ են, Տեր ասաց, այդ ժամանակ էլ մարդիկ շատ են սիրում, որ փողոցում քայլեն, մարդիկ նրանց մոտենան, ասեն Տեր, Տեր, կամ Վարդապետ, Վարդապետ, ասեն ուսուցիչ, ուսուցիչ, պարոն, շատ են ուրախանում, սան մոտեցանում, ասես պարոն, Տեր ասում է, թող ոչ ոք ձեզ չասի, կամ դուք մի փափագեք որևէ մեկից ասվելու, որտեպ այս փարիսեցիները սիրում են, որ նրանց երկրպագեն, նրանց առջև խոնարհվեն, նմանապես Հերոդեսը պատկերացրեք, նրան թվացյալ հաջողությունը թակարդ էր իր համար, նրան թվացյալ այս պաշտոնը նրան ստիպեց, որ մարդ սպանի, ոչ թե մարդ սպանի, մարդկանց սպանի, անգամ անմեղ մարդկանց, մանուկների, երեխաների, որ ոչ մի լավ ու վատ չգիտեն, հանգարց չլինի այդ թակավորը մեծանա, շարունակության մեջ նորից երկար պատմություն է, չեմ ուզում կարդալ, տեսնոք արդեն ուրիշ մեկերն են սկսել Հիսուսին հետևից ընկնել և կամենում են նրան սպանել, ովքեր, հիշում եք, ովքեր, դպիներ, հետո, հարսեցիներ, էլ, քահանաներ, ինչու, հիշում եք նրանց, արտահայտություններից, որ ինչ պատճառ կար, պաշտոնի հարց կար, եւ մանավ, որ Հիսուսը մտավ Երուսաղեմ, ժողովուրդը փառքով նրան դիմավորեց, նրանք ասես ցավալով խոսում էին, տեսակ ամբողջ աշխարհը նրա ետևից գնաց, կարծում ենք մնացինք առանց մեր երկրպագուների, մենք մնացինք, ժողովուրդը նրա հետևից գնաց,
Երկրպագու ենք կործնում։ Եվ ծրագիր կազմեցին Հիսուսին սպանելու։ Որովհետև մեր երկրպագուները նրան են դառնում։ Այսինքն սա սատանայական բնավորություն է։ Սատանան կամեցավ երկրպագվի և դա դարձավ իր չարիքի սկիզբը։ Նման օրինակներ շատ ունենք Սուրբ Գրքի մեջ։ Նորից առանց ուղղակի բանավոր հիշեցնում եմ, չեմ ուզում այդ տեղ ասեմ կարդալ, այսինքն հիշում եք Դավիթի տղային, քանի որդի իշխանության պատճառով իրենք վեր կացան իրենց հոր դեմ, պատրաստ են հորը սպանելու միայն թե թակավոր են, եղբարը սպանում, չկամ լիքը պատմություն կա, այստեղ ճիշտ պատմություն էր, դրա համար Աստվածաշունչը, որ մենք ասում, Աստծո խոսքն է ինչու համար, Աստված է ընտրել այս դեպքերը, որպեսզի սրանցով մեզ հետ խոսի, ցույց տա, ինչը կարող է լինել պատճառ չարիքի, եղբորը սպանում էր, մայրը անգամ որդուն սպանեց, որ ինքը թագավորի, ով էր, հիշում եք, Ոթողյան, իր սեփական, այսինքն սերունդին ավելի ճիշտ, թոռանը սպանեց, որպեսզի ինքը լինի թագավոր. Մի թոռ մնաց, այն էլ, ասում է, աղախինները գողացը տարե պահել էին, որ տատը չսպանի իր սեփական թոռանը. Նա իսպար ուզում էր վերացնել տղամարդ, այսինքն իր սերունդից, որ մեկ է վեր չկենա մի քան տարի հետո, որպես իրավունքի տեր, ասես աթոռիմն է. Եվ նման շատ օրինակներ կան. Սակայն մենք մի բարի օրինակ տեսնենք Տեր Հիսուսի վրա. Ուրեմն Փիլիպեցիներին ուղված նամակում հետաքրքիր վկայություն կա, շատ տեղերում կա, ուղղակի ես մի տեղ եմ ընտրել, որպեսզի նայենք. 5-րդ խոսքից, ասենք Ֆիլիպեցիների 2-րդ գլխի 5-րդ խոսքից, ասում է, ձեզանց ամեն մեկը թող այն մտածե, որ Քրիստոս Հիսուսումն է. Հետաքրքիր կոչ անում, դուք այն միտքը ունեցեք, ինչ միտք, որ Քրիստոս Հիսուսում կար, ասենք նրա մեջ կար. Ասենք մտքով նմանվեք Քրիստոսին, որ նոր ասացի, անկամ մարդու միտքը համոզմունքն է, մարդու ներսը փոխում է մարդուն, արտաքինից անգամ, մարդու մտքից է, որ ծնվում են գործեր, լավ կամ վատ, մինչով մարդը ինքն իր մեջ չմտածի, չի քայլանի, դրա համար Տեր ասում է, սրտի ավելցուկից է խոսում բերանը, այսինքն ոչ թե միայն բերանը, նաև սրտի ավելցուկից են առաջանում գործերը. Դրա համար կոչ անում որպես անսխալական մեկը, որ նրան հետևելով դու երբեք չես սխալվում։ Օրինակ, գուցե ես ասեմ, գիտեք ինչ, մտքով ես ինչ մարդու նմանվեք, ինչ-որ մի լավ մարդու, գուցե նա 100 քայլում ճիշտ է վարվել, 101-րդում սխալվել է, եթե նրան նմանվես, նույն սխալ, նույն աստիճանով էլ դու կգնաս, նույն սխալով պետք է անցնես։ Բայց քանի որ Հիսուս անսխալական էր, կոչը սա է, Հիսուսի միտքն ունեցեք, որպեսզի չընկնեք դժվարությունների մեջ, որպեսզի սխալ գործերի մեջ չընկնեք, մեղքի մեջ չընկնեք, բայց հիմնականում տեսեք ուշացումը ինչ հարցում է, նաև հիշեցնեմ, որ երբ որ Տեր Հիսուսը անապատում էր, Սատանան մոտեցավ, ինչ առաջարկեց, վերջում ասում գայթակղություն, ես քեզ կտամ, ասում եմ, մեկ վարկյանում ցույց տվեց աշխարի վրա եղող իշխանություններն ու, այսինքն հարստությունն ու նրանց փառքը եւ, այսինքն հարստություն եւ փառք, այսինքն պաշտոն, պատիվը եւ, ասում եմ, այս ամենը քեզ կտամ, որովհետեւ ինձ է տրված, եթե ինձ երկրպագես, քեզ կտամ, քոնը կլինի, բայց սուտ էր խոսում, շատ ժանակ Սատանայի վկայությանը մարդիկ ընենց են հավատում կարծես թե Աստված է խոսել,
Նա սպտում է, նա ոչ ոք չէր տվել։ Աստված նրան չէր տվել այդ հարստությունը փառքը։ Մարդուն էր տվել, Ադամին։ Նա թեև խլեց ինչ-որ տեղ։ Բայց էլի ամբողջ փառքն ու հարստությունը նրան չէր։ Նա կարող էր ընդամենը այն մարդկանց ունեցվածքն ու փառքը օգտագործել Հերոդեսի նմանների, ովքեր որ սատանայական բաներ են սիրում։ Բայց երկրի վրա կան շատ մարդիկ, որոնք Աստծուն են սիրում, երբեք նրանք իրենց հարստությունն ու փառքը չեն տա սատանային, տալիս էին Աստծուն։ Իրականության մեջ գրած է, երկիր բոլոր լիությունով Աստծուն է պատկանում, որտեղ նա է արարիչը։ Եվ ուզում են խաբել, թեև գայթակղությունը այսօր շատերը խաբվում են։ Քեզ կտամ, այսինքն այսօրվա և մշտական մարդկության փափագելի կուրքերը, փող փառք։ Թող Աստված ողորմություն անի, որ մենք այդպես չլինենք։ Սակայն ասում է, ինչ արեք, Քրիստոսի միտքը ունեցեք։ Եվ շարունակության մեջ կարդամ ինչ ասում։ Ասում է, 6-րդ խոսքս եմ շարունակում, որ հափշտակություն չհամարեց Աստծուն հավասար, կներեք, վերևից ասում է, Աստծո կերպարանքումը լինելով հափշտակություն չհամարեց Աստծուն հավասար լինել, այլ իր անձը, ասում է, ունայնացրեց և ծառայի կերպարանք առնելով մարդկանց նման լինելով, կերպարանքով մարդի պես գտնվելով իրեն խոնարհեցրեց և հնազանդ եղավ մինչև հիմա և այն էլ խաչի մա։ Նրա համար էլ Աստված շատ բարձրացրեց նրան։ Եվ նրան մի անուն շնորհեց, որ ամեն անունից ավելի բարձր է, որ Հիսուսի անունով կրկնվի ամեն ծունկ երկնավորների, երկրավորների և երկիտակ լինողների, և ամեն լեզու դավանել, թե Հիսուս Քրիստոսը Տեր է Հոր Աստծո Փառքի համար։ Ուշացու դարձում եք ինչ վկայություն կա Հիսուսի համար։ Աստծո կերպարանքումը լինելով, նա Աստծուն հավասար էր։ Աստված, գիտեք, արդեն խոսել է, դրա մասին չեմ ուզում բացատրեմ նոր, Աստված մեկ է երանձնյա լինելով, ձուլված լինելով, Աստծո մեջ երեք անձ, երեք հոգի, Սուրբ Հոգին, Հայր Աստված և Որդին, շատ երում կա այդ վկայությունը, այսինքն Աստծուն հավասար լինելով, հափշտակություն չհամարեց Աստծուն հավասար մնալ։ Այսինքն Հիսուսը հորից դուրս եկավ, դուրս գալը սա ծնունդ է, հորից դուրս եկավ, առանց մոր, բայց ոչ արարված, որտեղ նա կար, հավիտենից կար, և նա որդի չէր ժամանակին, բայց ժամանակների մեջ, հեռու ժամանակների մեջ մի օր եկավ, որ նա դուրս եկավ, որդիացավ։ Դրա համար ասում է, հետաքրքիր հերթականություն է պահում Սուրբ Գիրքը, տեսեք ինչ ասում։ Ասում է, Աստծո կերպարանքումը լինելով հափշտակություն չհամարեց Աստծուն հավասար լինել, այլ իր անձը ցածացրեց և ծառայի կերպարանք առնելով մարդկանց նման լինելով, այսինքն նա նախ ցածրացավ, որդիացավ, հետո աշխարհ էլ եկավ, մինչև աշխարհ գալ արդեն նա հայտնի էր որպես որդի Աստծո, այլ միացին որդի, երկրորդը չկար։ Մարդ ծառայի կերպարանք առավ, մարդու կերպարանքով, ասում անգամ մահին հոժարվեց, այն էլ խաչի մահվան, ինչու ասում այն էլ խաչի մահվան, խաչի մահը անարգ մահ էր, անիծված մահ էր, մարդիկ նախընտրեին, որ քարկոցվեին, գուցե սրով մորթվեին, բայց երբեք խաչից չկախվեին, ամենաանարգ մահն էր այդ ժամանակ, անիծված մահը, ասում նա ամենա, այս ինչ հնարավորություն կար ցածրանալու, նա ցածրացավ, խոնարվեց, նա պաշտոնի կռիվ չարեց, չնմանվեց Հերոդեսին,
որ իշխանության համար մեղ գործի։ Չնմանվեց այդ քահանաներին, ովքեր որ վախենում էին Հիսուսը իրենց փառք իրենցից տանի։ Փոխանակ նրանք էլ խոնարհվում էին Հիսուսի առաջ, որտեղ Աստծո որդին էր։ Այսինքն Հիսուսը եկել է, նրանք այդ փառքը չեն տալիս Հիսուսին։ Պետք է խոնարհվեն, բայց ասում են մենք պետք է մնանք ղեկավար, Հիսուսն ով է։ Իսկ անգամ Պիլատոսը գիտեր, որ նախանձից են նրան մատնել քահանաները։ Եվ ինչ կատարվեց, որոշեցի սպանեն։ Այստեղ էլ տեսեք Հիսուսը ասում է, թե մեծ էր, եկավ Հովանու 6-րդ գլխում էլ կար, այստեղ էլ ասում է, երբ որ Հիսուսը հրաշք գործեց, ասում է, մարդիկ որոշեցին Հիսուսին թագավոր դնեն, և կարող էին բոլոր ժողովուրդը միաբանված, այլ մի խումբ հոգևորականներ չեն կարող նրանց դեմ առնել, բայց Հիսուսը չուզեց, որտեղ ուրիշ փրկության նպատակով էր եկել, ոչ թե եկել էր որ թագավորի, եկել էր առաջին անգամ նա գալը սրա համար, որ զոհվի, երկրորդ գալը սրա համար է, որ ձեզ վերցնի իր մոտ և ինքը սկսի թագավորել, արդեն ոչ ոք չի կարող նրան սպանել, որտեղ նա արդեն մահ չի ճաշակի։ Եվ ասում է, հետաքրքիր ասում է, խոնարվեց Աստծո կերպարանքում լինելով, իջավ մարդու կերպարանքի մեջ մտավ, այն էլ ոչ թե սովորական մարդ, երկրի վրա մի փառավոր, այլ ծառայի կերպարանք, սրանով էլ դեռ չբավարարվելով, ասում է, մահվան ոժարվեց, բայց փոխանակ սրա, որ ինքը այդպիսի մեծ խոնարհություն արեց, ասում է, Աստված նրան մի փառավոր անուն տվեց, որ ամեն անունից վեր է, թե երկնքում, թե երկրի վրա, թե երկրի տակ։ Հիմա շատ անուններ կան, Հիսուս անվան հետ մրցում են, բայց շուտով այդ անունները Հիսուսի ոտքի տակ հող են դառնալու։ Ասում է, եւ ոչ թե միայն փոքրանան, ասում է, ամենաբարձր անունը տվեց, այլ որ նրա անունի առջև խոնարհվեն, թե երկնքում, թե երկրի վրա, թե երկրի տակ լինողները։ Եվ անգամ ամեն լեզու պետք է ասի, Հիսուսը Տեր է Հոր Աստծո Փառքի համար։ Տերը բարձրացրեց, նրան մի անուն տվեց, որ ամեն անունից բարձր է։ Դրա համար ասում է, դուք այս ճանապարհով գնացեք, ժամանակավոր թեկուզ դուք ցածրանաս, գուցե մարդկանց աշխարհ իրականության մեջ ոչ թե Աստված է քեզ ցածրացնողը, այլ մարդիկ չեն սիրում, անպատվում են, վայ հավատացյալ է, վայ քրիստոնյա է դարձել, բայց Աստված ժամանակին կբարձրացնի, ինչպես որ Հիսուսին բարձրացրեց։ Եվ գիտեք, չէ, ասվել է, նորից հիշեցնում եմ, որ ոչ տիեզերքում ով եք լինելու դուք, ծրագրի մեջ գրված այս չեմ հնարում, ոչ տիեզերքում բացի Աստուց ձեզանից բարձր ոչ ոք չի լինելու, անգամ երկնքում կան թագավորություններ, տիրություններ, իշխանություններ, պետություններ, թե մարդիկ ման են գալի, ժամանակին գիտեք ինչ էին ուղարկում, հաղորդագրություններ էին ուղարկում տարբեր լեզուներով դեպի երկինք, իբրև թե հանկարծ մեկը պատասխան տա, բայց նրանք այնպես այնպեսի բարձր թագավորություններ, որ նրանց հաղորդագրությունը չի ասնի այնտեղ, թագավորություններ, իշխանություններ, պետություններ, տերություններ, եւ գրած է եկեղեցու ձեռքում, Եփեսացի 3:10 գրած եկեղեցու ձեռքով Աստված նրանց բաներ պիտի սովորացնի, որտեւ ասում են, դուք եք Աստծո սեփական ժողովուրդը, դուք եք Հիսուսի արունով գնվածները, Քրիստոսի մարմնի անդամ կոչվում, այսինքն խում, Քրիստոսի մարմին, այսինքն Քրիստոս հետ ձուլված, Քրիստոս հետ մեկացած, եւ թագավորները անգամ ժամանակ առ ժամանակ պետք է գան եկեղեցու փառքը տեսնեն, եկեղեցի գիտեք ինչ են շարակ մայրեն, կոչվում է ժողովք, եկեղեցի բառը հայկական բառ չէ, այլ հայերեն կոչվում է ժողովք, ժողովք, այսինքն մարդկանց խումբ, այսինքն մարդկանց միություն, մարդկանց խումբ, խմբերի միություն անգամ, խմբերի միություն,
որոնք միասնական մեկացած են Քրիստոսի հետ։ Եվ Քրիստոսը համարում է այդ խմբերի, այդ որ միասնական մեկ խումբ են դարձել, շողովք, մեծ խումբ, նրանց գլուխ։ Եվ ոչ տեսերքում այդ ժողովքը ամենաբարձր աստիճանի վրա է կանգնած Աստծուց հետո։ Ժողովքից միայն մեծը, այսինքն եկեղեցուց միայն մեծ պետք է լինի Հայրը, Որդին և Սուրբ Հոգին, Աստված։ Մնացած բոլոր արարածները ցած են մնալու, հրեշտակներն անգամ։ Հրեշտակները անգամ ասում է փափագում են տեսնել ժողովքի փառքը։ Այսինքն ինչ եմ ուզում ստանով ասել, եթե մենք օժարվենք, Քրիստոսի նման լինենք, խոնարվենք, Քրիստոսի նման էլ կբարձրանանք։ Մեզ պետք չի Հերոդեսի նման լինենք, այս աշխարհի փառասերների նման լինենք, մեկ է տես մյուս մարդիկ վիրավորված են, անտեղի քեզ վիրավոր են, օրինակ, ցածրացրել են, բայց մեկ է տես մյուս մարդի անունում հանգիստ չունի, իրեն ուտում է, խաղությունը կորցրել է, ինչ է եղել, այսինչը մարդկանց առջև ինձ ասեց, հիմար, թող ասի, հիմար, իր մեղք, իր վիզը, դու ինչ ես անանք ստաց, չէ, ծածուկ բան կա, բա ոնց, ես ցածրացա, ես ուզում եմ պահել իմ բարձությունը, ասում եմ հպարտություն կա իմ մեջ, ես չեմ ասում դիտման մեկից մեկի հիմար, ասենք էլ տենանք հպարտություն ունենք, թե չէ, բայց առիթը գալիս է ինքստինքյան, հարցը դա չի, իմ ասած ես չի, որ մենք հավատացյալներ պաշտոնի չպետք է գնան, բայց եթե մեր նպատակը սա է ուղղակի, որ երկրպագուներ ձեռք բերենք, սա արդեն թակարդ է մեզ համար, ոչ մի հարցով, շատ ժամանակ մենք գիտեք ոնց ենք ուզում երկրպագուներ, չենք զգում, Աստված ների մեզ մինչև հիմա ինչքան որ արել ենք, դա Աստված, որ սրանց հետո ուշադրենք չանենք, ես գնացի, ճանապարհին տեսա մեկին, մեքենա վերցեցի, արա, միշտ էլ տեսա, որ այն մարդ տունը հաշ չկար, հանեցի մի քիչ հաց տվեցի, համասը փող տվեցի, մի քանի լավություն արեցի, մեկ էլ գնացել եմ, նստել եմ ընկերներիս մեջ, կամ որովհետև պատմում եմ, Հիսուս սա ինչպես բացատրեց, երբ որ լավություն ես անում, մի պատմություն ծածուկ արա, ինչու, անողները, երբ որ ծածուկ չեն անում, ինչներ պատճառը Հիսուս ինչպես բացատրեց, հիշում եք, մարդկանցից են ուզում փառավորվել, ոյ մարդիկ ասել, ո, մալադեց, այ, լավություն անող տղա, այս ինչ տղա է, ոնց սովասների տեր, մեզիտ ենց ասեն, հա, ընկածների բարեկամ, լավ մարդ, պատմելով մենք էտ ենք ուզում լսենք մարդկանցից պաստորեն, իրենց մեջ տպավորություններ ստեղծել, որ ինձ համար ասեն, ո, հա, դրա մարդ տեր ասում, ոչ ինչ մի արեք մարդկանցից երևնալու համար, որ ձեր երկնավոր հորից վարձ ունենակ, եթե ոչ վարձը կործրացեք, այդ մի հատ դատարկ օն մնաց քեզ, ասեն, ո, այդ քո առած բոլոր փողերը տեր կպչանան քո տանջանքեր, բայց որ չասեն, ո, երկրքում մեծ վարձ կունենաս, հարապատ, չէ ժողովուրդ ջան, գալորոն հիշեք, էլ, Աստված ձեզ պահի, ուրեմն հաջողություններ կան, թվացյալ հաջողություններ, որ թակարդ են մարդկանց համար, իշխանություններ կան, որոնք, ասենք իշխանություններ նկատի չունեն պետական իշխանություններ, ասենք ընդհանուր, ասենք իշխանություն թեկուս պետական անց, իշխանության մեջ եղողներ կան, այս սա է ասած, իշխանության տերեր կան, որոնց իշխանությունը իրենց համար թակարդ է, նրանց իշխանությունը նրանց ստիպում է անօրնություն գործելու, մեղ գործելու, հանցանք գործելու, եւ իշխանությունը միայն պետական մակարդակի մեջ չի կարող միայն լինել, նաև եկեղեցում, թեկուս տան մեջ,
Ասա մի տուն մտանք, ընկերս ասում է, գնացեք տունը, մարդ, կին, երեխ է կավակված, ասա մի արձ կար, որ պետք է խոսանք, ասեցին, հիմա ում հետ խոսանք, ով այլ ի տան մեծ ղեկավար, ասա կին ասեցին, իմ հետ, ես եմ, ես, մարդն էլ դե նստած, իմ հետ խոսացեք. Ամուսնու պաշտոնը վերցրել է իր ձեռքը. Ուչ է կողից օգնել մարդուն ու իշխան։ Տան մեջ էլ այո իշխանություն կա։ Բարեկամների մեջ մարդիկ իշխանություն են հնդրում։ Մեկ ասել իրա բարեկամներին, գիտեք ինչ, հավաքվեք, ես մի հատ սեղան կգցեմ, լավ ծախս կանեմ, այդ օրը հավաքվեք, մասսական հայտարարեք, մեր ցեղի, ասենց ասած, ամենալավ մարդը, ոնց ասած, աղեն, էսա, փառավորվեմ, ծախսեր կանեմ, միայն թե փառավորվեմ, մեկ էլ տեսնում ես, երկրպագվելու ցանկություն, դրանք մարդուն թվում է, թե որ իրեն գովում են, լավ ձեռք բերում է, բայց շատ ժամանակ սա թակարդ է, ժողովուրդ ջան, մարդու խելքից հանում է, գովասանք կա, և նա այդ փորձը արել է շատերի գլխին, քեզ գովեմ, խելքից հանեմ, և շատ ժամանակ էլ գիտեք ոնց է, մարդ, ես ճանաչում եմ մարդիկ, որ իրենց աղբորը մի, սենց ասաց, հացի փող չեն տա, այդքան ժլատ են, բայց հարսանիքներում, մասայի մեջ, այնպիսի ծախսեր են անում, ինչու, նրանց ցավն են քաշել, ոչ, ուզում են փառավորվել, մեկ վնաս, որ իր ֆինանսն է ծախսում, երկրորդ վնասն էլ ինքը խապված մարդ է, գիտի թե փառավորվեց, բայց իրականության մեջ թակարդի մեջ է ընկել, ուրեմն մեզ պետք չի գովել, մեծարել, փառավորել, մեր փառավորելու ժամանակը գա, Աստված մեզ կփառավորի, գրված Աստված ձեզ կանչել է իր փառքին և թագավորությանը, այնպիսի փառք կտա, որ այս աշխարհի բոլոր մարդիկ միասին չեն կարող տալ, շատ ժամանակ մասայի մեջ ես հայտնվում կողքինից, որ գովում են, սրտիդ մի անկյուն ասում են, մի քիչ էլ ինձ էլի, միթե մի լավ բան չեմ արել, ավելի լավ ոչինչ չասեն, մի վիրավորվեք, մի սպասեք մարդկանց գովասանքին ու փառքին, գիտեք ինչ վնասներ են տալիս, պատկերացրու ես աշխատես, վերջում գա ռոճիկ ստանալու օրը, ասեն, արի քեզ քո գումարը, այն մյուսին տան իրա գումարը, արի քեզ էլ գովանք ու ճամփենք, հոժարկել ես, չես հոժարվի, չէ, որտեվ գիտենք իրականությունը, ասենք այդ պահը իրական է, այդպես էլ մենք հավատքով տեսնենք այն իրականությունը, որ շուտով լինելու է, պատկերացրու ես երկնքում հայտնվենք շատ գործ արած լինելով, մենք տեսնենք մեր ընկերներին Աստված վարձ է տալիս, ասավ իմ հերթ եք, ասա դու վարձ չունես, ինչու, որտե դու երկրի վրա ստացել ես քո վարձը, այսինքն ինչ եմ արել, ամեն ինչ արել ես մարդկանցից Երևանում համար, մարդիկ էլ քեզ փառավոր են, ընդ գնա, քո վարձն էլ հետ էր, ինչ ցավ չէ իրականության մեջ, աշխատես թեկուզ գցենք սենց, մի ամիս աշխատես, հելը շատ չէ, ուր մնաց ամբողջ կյանքի, մի ամիս աշխատի մի տեղ, ույթա փողը չտար մենա գովան, շատ լավ աշխատող ես, հալալա, բոլորը կմասին լավ են խոսում, այսենց, ատենց էլ մնա, դե դատար գնա, չէ հոժարվի, համոզված եմ, ինչպես հոժարվեմ, որ երկնքում դատար կմնամ, Տերը ձեզ պահապան, աղոտք անենք, Աստված ձեզ պահի, աղոտք անենք հենց ես իմաստով, Տեր մեզ պահի նման թակարդներից, ու այդ թակարդները գիտեք ով մեզ ուղարկում առաջինը, մեր սիրտը, մեր ցանկությունը, մեր փառավորվելու և երկրպագվելու ցանկությունը ամենավտանգավոր, սենց ասած, ճշտամին է մեր համար, եթե դու քո սրտից, քո վատ ցանկություններից զգուշանաս, շատ ճշտամիներ, սենց ասած, ընդհանրապես վնաս չեն կարող տալ, իսկ այն մի ճշտամիներ, որոնք կարող քեզ խաբեն, դրանց էլ Աստված քեզ կպահի, Աստված ձեզ օրհնի, աղոթք անենք։